Վանաձորի թիվ 1 երաժշտական դպրոցը 88-ի երկրաշարժից հետո գործում էր վթարային պայմաններում եւ միայն վերջերս պետ բյուջեի եւ համայնքային ներդրումների շնորհիվ ամբողջությամբ հիմնանորոգվեց։ Ժամանակակից պայմաններով հագեցած շենքում նորոգումից հետո տեղակայվել են թիվ 2 երաժշտական եւ պարարվեստի դպրոցները։ Այժմ այստեղ գործում է 3 կրթադաստիարակչական ուսումնական հաստատություն։ Առաջ երաժշտական դպրոցում սովորում են շուրջ 200 երեխաներ, երկրորդ երաժշտականում 150 երեխաներ և պարվեստի դպրոցում հաճախում են 160 երեխաներ։ Դասերը ընթանում են նորմալ, բարեկարգ պայմաններում, շենքը գիտեք հիմնովին վերանորոգվեց, ինչի համար պետ բյուջեից և համայնքային ներդրումներով կատարվել է 420 միլիոն դրամի ներդրում։ Առույցի գործունեությանը ստեղծված նոր պայմաններին և ստացված արդյունքներին ծանոթանալու համար Վանաձորում էր փոխվարչապետ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորքյանը։ Էդվարդ Կզարթումյանի անվան Վանաձորի թիվ 1 երաժշտական դպրոցը շուրջ 75 տարվա պատմություն ունի և այդ ընթացքում դպրոցն ավարտել են անվանի շատ երաժիշտներ ու արվեստի վաստակավոր գործիչներ։ Այս մասին վկայում են նկարները, որոնք հիշեցնում են կրթարանի պատմությունը։ Փոխվարչապետի այցը Վանաձոր մեկ այլ նպատակ էլ ուներ՝ մասնակցել կոշտափոնների համակողմանի կառավարման ծրագրի քննարկմանը։ Հայ գերմանական ֆինանսական համագործակցության շրջանակներում գերմանական զարգացման բանկը օժանդակում է Հայաստանի Հանրապետության կառավարությանը միջոցներ հատկացնելով ուսումնասիրություն կատարելու Վանաձորում կոշտափոնների կառավարման համար։ Ըստ Արմեն Գևորքյանի աղբահանության կազմակերպումը կարևորագույն խնդիր է Հանրապետության գրեթե բոլոր համայնքներում և ընթացիկ քննարկումը թույլ կտա հասկանալ, ինչ կարելի անել համակարգում և այդ փորձը կիրառել այլ համայնքներում։ Սակայն աղբահանության կատարելագործված համակարգ ունենալը ենթադրում է վարձավճարի բարձրացում, ինչին և պատրաստ չեն շատ համայնքներ։ Հնարավոր չի կազմակերպել որակյալ աղբահանություն և դա իրականացնել անվճար։ Ինչ-որ մեկը դրա համար պետք է վճարի, կամ պետք է վճարի համայնքը իր սեփական եկամուտներից, կամ պետք է վճարի բնակչությունը։ Ուստի այս հիմնական խնդրի լուծման պարագայում, կամ ավելի շուտ ոչ թե լուծման, այլ գիտակցման և պատրաստակամության պարագայում ես կարծում եմ ծրագիրը կարող է հաջողություն ունենալ։ Ըստ նախագծի Վանաձորի միակ աղբավայրը, որը գտնվում է Աչուտ համայնքի մոտ, կփակվի և Քարաձորի մոտակայքում կկառուցվի նոր աղբավայր, որտեղ հավաքված աղբը կտեսակավորվի, կմշակվի։ Այսպիսով Վանաձորը կդառնա կոշտափոնների համակողմանի կառավարման ազգային մոդել։ Աղբահանության ժամանակակից համակարգը, սակայն 5.5 միլիոն եվրո կարժենա։ Համայնքների ներկայացուցիչները և ավականու անդամները պետք է որոշեն և արձագանքեն, արդյոք համայնքը կամ նրա բնակիչը պատրաստ է վճարել ավելին։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Լրաբերի համար։